Շիրակի նորանշանակ մարզպետն այսօր լրագրողների հետ հանդիպմանը նախ նշեց. Վերջիններիս առջև միշտ բաց են մարզպետարանի դռները։ Հետո ասաց, վարչապետի առաջարկի շուրջ մտածել է դժվար ընտրության արդյունքում վերադարձել մարզ, գիտելիքն ու փորձը օգտագործելու ի նպաստ Շիրակի, լավ իմանալով ու ծանոթ լինելով այստեղ եղած խնդիրներին։ Հույս ունենամ, որ նվիրումով աշխատանքը և գիտելիքների այն համեստ պաշարը, որը ունեմ, կարողացնամ ծառայեցնել լիոքուտ Շիրակի մարզի։ Էլ եմ ասում, շատ դժվար է օրենսդիր մարմնից տեղափոխվել գործադիր մարմին, և եթե աստծո կամոք հաջողեմ նաև այս ոլորտում, դա կլինի նախև առաջ մարզի բոլոր բնակիչների հաջողությունը։ Օրենսդիրի աշխատանքից դեպի Շիրակի մարզպետի պաշտոնին գալը հեշտ չէր, Նազելի Բաղդասարյանը նշում է։ Գործունեության ընթացքում ինքը մշտապես շփվել է բնակիչների հետ, անջրպետ իր և քաղաքացու միջև չի եղել ու չի լինի նաև պաշտոնավարման ընթացքում։ Քաղաքացիները, երբ որ ունենում են խնդիր, նախ եւ առաջ իրենք լսելի լինելու ցանկություն ունեն։ Այսինքն դու քաղաքացու խնդիրը լսես, չտա ասած, որ լուծում չկարանաս առաջարկեց, բայց հիմնականում անջրպետը միշտ որ կա քաղաքացիների և պետական իշխանությունների մեջ, միշտ այդ խզումն է, որ պետական իշխանությունները ինչ-որ մի պահ իրականությունից կտրվում են, և դա մեծ խնդիր է։ Ես կարծում եմ, որ հնարավորություն կունենամ շատ ավելի հաճախ շփվել մեր քաղաքացիների հետ։ Շիրակցի գերիների վերադարձի հետ կապված Շիրակի մարզպետն ասաց, որ օրենսդիրում հնարավորությունն ավելի մեծ էր զբաղվել այդ աշխատանքով, սակայն այստեղ ևս համագործակցային ու հետևողական աշխատանք կտանի։ Գերիների վերադարձի հետ կապված մեր մարզից չի եղել հետ մեկ վերադարձ, բաց ում ես չդիմավորեմ, չուղեկցեմ բժշկական հետազոտման, հարազատները տեղյակ եղել են, տեսել են, ու այնուհետև կազմակերպեմ իրենց հանդիպումները հարազատների հետ, և ես սա շարունակական գործընթաց է, ես այս առումով որոշակի պարտավորվածություն ունեմ անկախ պաշտոնից որ ոլորտում էլ լինեմ, բայց լիահույս եմ, որ իմ պաշտոնավարման ընթացքում այդ հարցին լուծում կտրվի։ Նազելի Բաղդասարյանը նշեց նաև նախկինում աշխատելով մարզպետարանում լավ ծանոթ է աշխատակիցների հմտություններին։ Կադրային քաղաքականությունը այստեղ կլինի կրկին ի նպաստ Շիրակի մարզի։ Մարզպետի օգնականներից մեկը կշարունակի պաշտոնավարել, և առաջիկայում հայեցողական պաշտոնները կհամալրվեն, կարծում եմ, որ քաղաքին պիտանի և նվիրված մարդկանցով։ Մարզպետի պաշտոնը վարչական պաշտոն է, և ես Շիրակի մարզպետի պաշտոնում լինելու եմ բոլորի մարզպետը, անկախ քաղաքական հայացքներից, անկախ քաղաքական պատկանելիությունից։ Երկար տարիների դադարից հետո Շիրակը կին մարզպետ ունի, բարդ է լինելու արդյոք ղեկավարել մարզը։ Նազելի Բաղդասարյանը նշում է, կարևորը աշխատանքին սկզբունքային մոտեցում ցուցաբերելն է։ Այս դեպքում պետք է ոչ նայել կին կամ տղամարդ սեռային հարաբերակցությանը, ինչքան էլ հիմա գենդերազգային թեման լինի արդիական, այլ ես կարծում եմ, որ անձնական որակների խնդիր է։ Ես լիահույս եմ, որ կտարբերվեմ իմ պաշտոնավարման ընթացքում ոչ թե կին լինելով, այլ աշխատանքի որակով։ Ինչ վերաբերում է մամուլում շրջանառվող տեղեկությանը, թե Նազելի Բաղդասարյանի եղբայրը կնշանակվի Գյումրու փոխքաղաքապետի պաշտոնում, մարզպետը նշեց. Համ շահարկումներ կային խմբակցության ղեկավարի պաշտոնի մասով, որի մասով չթաքցնեմ, առաջարկություն եղել է, բայց Արման Բաղդասարյանը հրաժարվել է այդ գործառույթներից, այնպես որ փոխքաղաքապետի անունը կապել իմ ընտանիքի անդամի հետ, դա այս պահին անհիմն և անտեղի գործընթաց է։ Միգուցե ընտրությունների այլ երկի պարագայում և այլ պարագայում, եթե ես չլինեի Շիրակի մարզպետ, ինչ-որ այլ քննարկումների տեղի կլիներ։ Ես կարծում եմ, որ տարածքային և տեղական մակարդակում ունենալ ղեկավար պաշտոններ, դա հստակ շահերի բախման կարող էր բերել, որը բնականաբար էլի եմ ընդգծում, ինձ ճանաչողները գիտեին, որ ես նման մոտեցումներ երբևէ չեմ ողջունի և նման քայլի երբևէ չեմ գնում։ Շիրակի նորանշանակ մարզպետն ասաց, հենց այսօրվանից կանցնի գործի մարզին ծառայելու սկզբունքով։ Տիգրան Ուղղինյան, Խանովանիսյան, այսօր։